Pan zrobił karnivor dukej, czors plus czors zewa ciapi, espes asas nachadzernowa. Pasuń zer nachadzerny, czy na tapalwet zaisor? Czek jest, pesi, zaner arta, to co nie rentrum. Inche, szaką tapalwet. Nach, jete law gorces zernarkum, da arten lawe. Ankach na niskie karawana sadzo, co na hastrenel teche, je krote. A inu amna inni, winczor, inczor zargacuner, law ucam, biegan. Ուղղակի այդ զարգացումները բավարար չեն։ Հենց դա է պատճառը, որ մենք ասացինք, որ մենք չեն կարող համաձայնվել դրա հետ։ Սա մեզ չի բավարարում, կոնսենսուս չկա։ Թող իշխանությունները անհանգստանան։ Սա իրանց համար է պրոբլեմ ստեղծելու, ոչ թե մեր։ Մենք սենց թե նենց ոչ մի լավ բան իշխանությունների չենք սպասում։ Այնպես որ այս գործընթացը իրականում ես կարծում եմ, անգամ եթե չբերեց մեր բաղձալի արդյունքին, բայց ինքը շատ բաներ բացահայտեց, ինքը թույլ տվեց ամբողջ հասարակությանը և ընդդիմությանը միավորվել կարևորագույն 5 պահանջի շուրջ, ինքնին այդ պլատֆորմի մշակում արդեն շատ մեծ հաջողություն է, այդ պահանջները ունեն պահանջատեր, դա ժողովուրդն է, հասարակությունն է, ընդդիմությունն է, և արդեն միայն այն, որ մենք միացյալ ճակատով այդ պահանջները առաջ ենք տանում, և հիմա էլ տեսակ, որ այդ նույն սցենարով էր գնում, ինքնին կարևոր խնդիր է։ Միակողմանի զիջումներ արեցին ինչ-որ հարցերում, դա էլ է կարևոր, թեև բավարար չէր մեզ համար։ Ամեն դեպքում կոնսենսուսի չկայացումը խնդիր է իշխանությունների համար, ոչ թե ընդդիմության կամ քաղաքացիական հասարակության։ Թեև մեծ հաշվով, իհարկե, դա խնդիր է ամբողջ Հայաստանի համար, որտեղ եթե կոնսենսուսը կայանար, մենք հսկայական առաջընթաց կկատարեինք դեպի ազատ և արդար ընտրություններ։ Հիմա եթե ինչ-որ մեկը մեղադրելու է ինձ, որ ես նախաձեռնել եմ մի պրոցես դեպի իսկապես ազատ և արդար ընտրություններ և դա այս պահին հաջողությամբ չի ավարտվել, թող մեղադրեն։ Ի վերջո իշխանության։ Ես պետք է դժոխք ընկնեմ, թող դրա համար ընկնեմ դժոխք։ Պարոն Զուրաբյան, իշխանության ներկայացուցիչը ասաց, որ իրենք 5 կետից 4-ի հարցում զիջումների են գնացել, առաջարկություններ են անգամ ներկայացրել, ներառել են որոշ երկու առաջարկ, ներառել են ընտրական օրենսգրքում, այսինքն արդյոք միայն իշխանության մեղքով տապալվեց այս ձևաչափը։ Դրանք շատ մակերեսային բաներ էին, քայլեր էին ընդառաջ։ Իրականում իրանք մեզ չէին բավարարում, չկար որևէ բացատրություն և հիմնավորում, ինչի միայն այդքանը, այլ ոչ թե ամբողջը, և չէին բավարարում ոչ թե որովհետև մենք ինչ-որ քմաճիկ ունենք և չենք ուզում ընդունել են ինչ-որ իշխանությունը առաջարկում է, ոչ, մենք էլ չենք ընդունել, որովհետև դրանք իրականում մեզ չէին տալիս, ինչ ասեմ, վստահություն ընտրությունների նկատմամբ, դրանք իսկապես որևէ կերպ հնարավոր չէր հիմնավորել, որ դա մենք կարող ենք բավարար համարել։ Հանրությունը մեզ չէր ելների, եթե մենք բավարարվենք այդ զիջումներով։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա իշխանության ապակառու ցողականություններ, նրանք են մեղավոր, որ իրենց անզիջողական դիրքերի պատճառով կամ մակերեսային, իբր թե իմիտացիոն զիջումների պատճառով այս բաները, այս բանակցությունները արդյունքի չտվեցին, բայց ես նորից կարծում եմ, որ գործընթացը դեռ ավարտված չի։ Ի վերջո իրենք էլ, երբ որ այդ հարցը մենք շատ հստակ դրեցինք, բանակցելի է ձեր ասածը, թե չէ, իրենք մինչև վերջ դուրը չփակեցին, իրենք ասացին, որ ինչ-որ չափով բանակցելի է։ Միգուցե ժամանակ անցնի նրանք հասկանան, որ սա շատ վատ զարգացում է, միգուցե։ Ամեն դեպքում մենք մեզանից ինչ որ պահանջվում է, անում ենք։ Սա լավագույն ճնշման միջոցներ իշխանության վրա, լավագույն ձևներ բոլոր քաղաքական ուժերի և հասարակական կազմակերպությունների մեր հանրության կարծիքը հասցնելու և պնդելու և դրանից չօգտվելը ուղղակի շատ ավելի վատ կլիներ, քան թե օգտվելը, բայց նպատակին չհասնելը։ Այս պահին նպատակին չենք հասել, նպատակը շարունակում է մնալ, և մենք ամեն ինչ անելու ենք, որ այնուամենայնիվ հաջողությամբ պսակվի սա։ Ի վերջո մեզ ինչ ընտրական օրենսգիրք է սպասվում այս բանակցությունների արդյունքում ձեր կարծիքով։ Նախ
բանակցությունների արդյունքով չի, որ այդ ընտրական օրենս գիրքը։ Չէ, ուզում եմ ասեմ այս տապալման արդյունքով։ Բանակցությունների արդյունք ունենան, եթե ձևավորվեն կոնսենսուս, կոնսենսուս չի ձևավորվում, այնպես որ բանակցությունները, եթե անգամ ունեն ազդեցություն այս պրոցեսի վրա, ի դեմս իշխանության միակողմանի քայլերի, այդ ազդեցությունը բավականին փոքր է, բայց ես ուզում եմ ասեմ, որ կան այնուամենայնիվ սենց ստորգետնյա քարեր այս քաղաքական գործընթացի մեջ, այնուամենայնիվ իշխանությունները շատ լավ հասկանում են, որ այս պրոցեսը իրենց օգտին չէր, որովհետև ընդդիմությունը եկավ, բանակցությունների լրջորեն ազնվորեն բանակցեց, քաղաքացական հասարակությունը եկավ, բանակցությունների լրջորեն ազնվորեն բանակցեց, իրենք են կերտում ընտրությունները, իրենք պետք է պատասխան տան և ժողովրդին և միջազգային հանրությանը, և նման պատասխանը բավարար չի և որևէ խնդիր չի լուծում։